Տնտեսական զարգացման և համագործակցության կազմակերպության հետ միասին Հայաստանը իրականացնում է մի ծրագիր, որ ուղղված է ընտրված երկու ոլորտների մասով ուսումնասիրության կատարմանը Հայաստանի Հանրապետությունում և կոնկրետ առաջարկների ձևավորմանը, որ ուղղված է լինելու որոշակի փոփոխություններ կատարելու ճանապարհով բարելավել այդ ոլորտներում իրավիճակը։ Ընտրված ոլորտներն են շինանյութերի արդյունաբերություն, և այս ոլորտում միջազգային խոշոր ընկերությունների ներգրավում, ներդրումների ներգրավում Հայաստանում, և դրա արդյունքում էապես ոլորտում արտադրական կարողությունների բարելավում, և երկրորդ ուղղությունը դա ագրոբիզնեսի ոլորտում ընկերությունների, մասնավորապես փոքր և միջին ընկերությունների խթանումն է, նրանց միջազգայնացումը, և աջակցությունը, որպեսզի այս ընկերությունները կարողանան և դիվերսիֆիկացնել և ավելացնել իրենց արտահանման ծավալները։ Երկու ընտրված ոլորտներում էլ բոլորս գիտենք, որ մենք ունենք բավական հաջող ներքին հումքային բազա, և կարծում ենք, որ այս երկու ոլորտներում ունենալով լավ տեղական հումքային բազա մենք ունենք լուրջ պոտենցիալ արտադրությունը և ինչու՞ չէ նաև արտահանումը զարգացնելու առումով։ Առաջինը հանքարդյունաբերության ոլորտ, առաջինը շինանյութերի արդյունաբերություն, հատուկ շեշտը դրվել է ոչ մետաղական հանքարդյունաբերության վրա, և գիտենք, որ քարերի մեծ տեսականիով և նմանատիպ այլ հումքային ռեսուրսներով մենք այստեղ բավական մեծ պոտենցիալ կա առաջ տանելու այդ ոլորտը։ Երկրորդի մասով ագրոբիզնես և արտահանում, այստեղ մենք գիտենք, որ ճյուղը վերջին տարիների ընթացքում բավական զարգացում ունի, սակայն կա վստահություն և մեր և նաև OECD փորձագետների մոտ, որ կա էական պոտենցիալ էլ ավելի ավելացնելու։ Այստեղ առաջին շեշտադրումը դրվում է հետագա շուկաների դիվերսիֆիկացման վրա։ Ինչպես գիտենք, մենք ներկայումս նմանատիպ արտադրանք արտանում ենք հիմնականում ԱՊՀ շուկա, կարևոր գործոն է հանդիսանում հետագա ավելի կայուն զարգացման տեմպեր ապահովելու համար շուկաների դիվերսիֆիկացումը, և հատկապես նաև ենթակառուցվածքների ձևավորումը, որ հնարավորություն կտա գյուղացուց մինչև արտահանման արդեն երկիր ընկած ընթացակարգը էլ ավելի կարճեցնելու և կազմակերպված դարձնելու։ Շատ լուրջ է աշխատանքը ընդհանուր, բայց ես կուզեի, եթե դա կատարվում է Հայաստանի ոչ մետաղական հանքանյութերի համալի վերանշանակման շինանյութերի արտադրության, ապա պետք է կոնկրետություններ լինեն, պետք է նշվեր, օրինակի համար կոնկրետ հարց եմ տալիս, մի նորից ոչ մի բան չկա պերմիտի զարգացման վերաբերյալ, Հայաստանում պերմիտը պետք է լինի շինանյութերի արտադրության ամենակարևոր ջերմամեկուսիչ նյութը, նա կարող է, ես ձեզ նախարարություն ներկայացնել եմ պերմիտի վերամշակման 3 միլիարդ դոլարի շրջապտույթ, մնացել է այնտեղ, արդեն 6 ամիս է, 3 միլիարդ դոլարի հնարավորություն, այս ամբողջ դիրքը կարդալով միայն ուրախություն ես ունենում մտածելու միջազգային շուկա մտնելու հնարավությունը, շատ լավ է, օգտակար է, բայց բուն էությունը չի արտահայտված, Հայաստանի շահը չկա այստեղ,